Հայկական տեղեկատվական ընկերության հիմնադիր ղեկավար, Beauty and the Business with Stella Aglian նախագծի հեղինակ հաղորդավար Stella Aglian-ը վերջերս ծավալուն հարցազրույց ունեցել ask.am-ի հետ, որի ընթացքում խոսել է նաև բիզնեսի և բիզնես մտածելակերպի մասին։ Նա մասնավորապես նշել է. Բիզնեսն ինձ համար ապրուստի ու ֆինանսի միջոց է, իսկ բիզնեսը ճիշտ վարելու ու հաջողելու համար անհրաժեշտ է կամ ներխուժել կամ ձևավորել բարենպաստ միջավայր, ընդգծել է նա։ Իսկ բիզնես ընտանիք հարաբերություններում խնդիրներից խուսափելու համար զրուցակցի կարծիքով պարզապես պետք է ընտրել ճիշտ կողակից, չնայած այն բանին, որ անհնար է լրջորեն զբաղվելով աշխատանքով կարիերայի կայացմամբ և չհանդիպել դժվարությունների, որոնք կարող են լինել և տեխնիկական, և մարդկային։ Շատ թե քիչ, չափ էլ չեմ կարող, բայց անշուշտ հանդիպել եմ դժվարությունների։ Չեմ կարող որակավորել որպես փորձություն, որովհետև դրանք չեն եղել լուրջ ու բեկումնային իրադարձություններ։ Սովորական խոչընդոտներ են, որոնք հանդիպում են առաջ քայլող մարդու ճանապարհին։ Ուղղակի համապատասխան լուծում կամ որոշումների կարիք է եղել։ Հիասթափվել եմ, երբեմն կոտրվել, հետո ավելի ուժեղացել ու հաղթահարել։ Խոսելով հավանական սխալների, արածների ու չարածների մասին, նա ասում է, որ չի փոշմանում իր որևէ արածի համար։ Ավելին, փոշմանում է քայլերի համար, որոնք ժամանակին չեն արվել։ Երբևիցե այնպիսի բան չեմ արել, ինչի համար ափսոսամ։ Եթե նույնիսկ սխալ արարք կամ ընտրություն է եղել, էլի չեմ ափսոսում, որովհետև սխալների վրա սովորում ես ու ցանկացած անհաջողությունից դասեր ես քաղում հետագայի համար։ Կան երևի բաներ, որոնք չանելու համար եմ զղջում, բայց դրանք չափազանց սենտիմենտալ ու անձնական են, նշել է Ստելա Ակլյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։